Փաշինյանը գրեթե ամեն օր ֆեյսբուքով ձեռքով սրտիկ է ցույց տալիս։ Դուք դա ձեզ վերագրո՞ւմ եք և որքանո՞վ է լուրջ երկրի ղեկավարին նման բաներ անելը։ Ինձ սրտիկ ինքը կուրխենա, Գյումրեցոն սրտիկ, սաղի սրտիկ, որ յանը իմ սիրտը, ձեր սիրտը, հա, վնաս չէ։ Իսկ երկրի ղեկավարի համար նորմալ քայլ է սրտիկ ուղարկելը։ Չէ, պատճառ չէ։ Սրտիկ ինչու մարդ կուղարկե ինքը։ Փաշինյանի սրտիկը իմ կոնտենտի մեջ չի մտնում։ Փաշինյանն ամեն օր սրտիկ է ուղարկում, դուք դա ձեզ վերագրում եք։ Բա, էլի ես ուղղակի զզվում եմ, էլի։ Էց դու տղամարդը կնիկ մարդուն սրտիկ չի ուղարկե, մի սաղ ժողովուրդ։ Դու մենք գիտենք սրտիկի հետևը ինչ է թաքնված էլի։ Գիտենք։ Չէ, ես չեմ ընդունում։ Ընդհանրապես չեմ ընդունում։ Իսկ դա երկրի ղեկավարի համար նորմալ քայլ է սրտիկ ուղարկելը։ Դու չէ, այմա դե սրտիկ ուղարկելը, այդ վարչապետ Բենդը, որ թմբուկ է նվագում, միշտ էլ երևի ուրիշ երաժշտական գործիք է անցնել, էլի։ Խոսքին, երևի։ Չի կարելի, էլի։ Ասենք, հա, երևի տեսել որ Թրամփը կպարի, երկու շարժում կինե, մի ինքն էլ մեծ բանով են պետք է երևա, էլի, էս։ Հա, Աստված ջան։ Էն օրը կրկես պես նայեցի, սպես նայեց, հա, սպես երավ, նայեք։ Սպես երավ, սի, տոսի ապչան սիրտի գարի բալետ է։ Սիրտ չէ, սրտի բալետը չէ, գարի բալետ է։ Կորզերը սիրտն է, զգուշ եղի չակ չենեն։ Մեղք է, ապչան։ Չեմ էլ ուզել։ Եթե երբևիցե ինքը մոտենա ինձ, ես իրա ձեռքն էլ չեմ ողջունել, որովհետև ինքը թուրքի ձեռքն է արդեն բռնել, աղջիկ ջան։ Դրա համար մենք հայերով, մեր մեծերով այսպիսի ապագա չենք ուզել ունենալ։ Ոչ։ Ինչու՞։ Դու ես գործ չեմ դրանց հետ։ Լավ, երկրի ղեկավարի համար նորմալ քայլ է այդ սրտիկը։ Չէ։ Ես չէ, ես պես բաներ չեմ նայել, ճիշտ լստաբար չեմ։ Ես պես բաների մեջ չեմ մտնել։ Սուտ է։ Բանը ինչ է ասեմ, պրոպագանդա կենը։ Ես չեմ հավատա դրանց ավեն։ Դու դուրս պիտի դուրս բերես մի հատ ճիշտ բան։ Չգիտեմ ինչ կրամ։ Բացարձակ։ Ես իր այդ սրտիկները ոչ չընդունում եմ, ոչ իր նկարը կտեսնեմ, թե չէ շրջեմ գեջը։